Օրվա ամբողջական լրահոսն է ձեզ ներկայացնում այսօր լրատվականը, տաղավարում Լիլիթ Մուրադյանն է, բարև ձեզ, նորություններին հետևեք հակիրճ։ Երթում ձեռքը վեհամոր Ավետարանի և Հայաստանի Սահմանադրության վրա, Արմեն Սարգսյանը ստանձնել է Հայաստանի Հանրապետության նախագահի լիազորությունները։ Ազգային համաձայնություն կուսակցության նախագահ Արամ Հարությունյանը հացադուլ է սկսել, նպատակը Սերժ Սարգսյանի վարչապետի պաշտոնում իշխանության գալը կանխարգելելն է։ Հակառակորդը կրակ է բացել Տավուշի մարզի Բաղանիս համայնքի ուղղությամբ, կրակը տևել է 5-7 րոպե։ Գյումրիում մեկնարկել է Կոնտեքստ մեդիա մարաթոնը, երկու երկրի սկսնակ լրագրողներն ու երիտասարդները հարց ու պատասխանի, ինչպես նաև ելույթներով հանդես գալու ու նախագծերով ներկայանալու հնարավորություն ունեն։ Հաղորդալարերը դաշտի միջով են անցկացված, գյուղատնտեսական տարին մեկնարկել է, իսկ բայանդուրցիները վախենում են աշխատանքները սկսել։ Այսօր ազգային ժողովի հատուկ նիստում երթմամբ Արմեն Սարգսյանը ստանձնել է Հայաստանի Հանրապետության նախագահի լիազորությունները։ Արմեն Սարգսյանը ձեռքը դնելով վեհամոր Ավետարանի և Հայաստանի Սահմանադրության վրա երթվել է։ Երթմնակալությունից հետո հնչել է Հայաստանի Հանրապետության օրհներգը, ամենայն հայոց գարեգին Բ. Կաթողիկոսը հայրապետական օրհնանքի խոսք է հղել, այնուհետև ելույթ է ունեցել Արմեն Սարգսյանը։ Միջոցառմանը մասնակցել է շուրջ 1300 հյուր։ Ազգային ժողովի հատուկ նիստը մարզահամերգային համալիրում է, այն հրավիրվել է Հայաստանի 4-րդ նախագահի երթման արարողության համար։ Պատգամավորներից բացի հատուկ նիստին մասնակցում են նաև պետական բարձրաստիճան պաշտոնյաներ, դիվանագետներ, ոգևոր և աշխարհիկ կառույցների ներկայացուցիչներ, 1300-ից ավելի հյուրեր Հայաստանից ու արտերկրից։ Հատուկ նիստը խորհրդանի ղեկավարն է բացում։ Գրանցվել է 92 պատգամավոր։ Քվորում ունենք, կարող ենք սկսել աշխատանքը։ Մինչև երթումը հանդիսավորությամբ դահլիճ են բերվում պետական դրոշը և նախագահական իշխանության խորհրդանիշը։ Ապա պետական և հոգևոր խորհրդանիշերն են բերվում Սահմանադրության մայր օրինակը և վեհամոր Ավետարանը։ Նախորդ դրանք Սահմանադրական դատարանից ու Մատենադարանից նախագահի նստավայր էին տեղափոխվել։ Պետական ու հոգևոր խորհրդանիշերը Բաղրամյան 26-ից մարզահամերգային համալիր էին բերել Սահմանադրական դատարանի միակ կին անդամը և Հովնան եպիսկոպոս Հակոբյանը։ Պաշտոնը ստանձնելու հանդիսավոր արարողությունից առաջ նորընտի նախագահը տիկնոջ հետ առավոտյան նախագահականում էր հյուրընկալվել։ Նրանց Սերժ Սարգսյանն ու տիկինն էին դիմավորել։ Ոսկեզօծ դահլիճում կազմակերպված հյուրընկալության ժամանակ Արմեն Սարգսյանին Սերժ Սարգսյանը հաջողություն է մաղթել։ Հավատներ ունեցել ենք խոսելու մեր երկրի զարգացման հրամայականների մասին։ Վստահ եմ, որ մենք որոշակի ժամանակից կարողանալու ենք արձանագրել հաջողություններ։ Մենք ուղղակի դատապարտված ենք հաջողություն ունենալու։ Ես նույնպես համաձայն եմ, որ ուրիշ ճանապարհ չունենք բացի հաջողությունների, և կարծում եմ այդ հաջողությունների գրավականը մանավանդ ոչ միայն նախորդ 30 տարիներն են, այլ հատուկ վերջի 10 տարին։ Իհարկե ակնկալում եմ ձեր հետ միասին շատ սերտ, միասին աշխատել երկար տարիներ, և իհարկե վստահ եմ, որ նունեն ինձ կօգնի, ոչ միայն որ իմ 50 տարվա ընկերն է, 40 տարվա կինս, նաև ունի փայլուն օրինակ, Տիկին Ռիտայի օրինակը, թե ինչպես պետք է նախագահին աջակից լինել օգնել, և ոչ միայն աջակից է օգնել, և նաև լինել ինչ-որտեղ առաջնորդ որոշակի ուղղության մեջ։ Այնպես որ կարծում եմ անելիք շատ կա, ես պատրաստ եմ աշխատելու։ Հայաստանի 4-րդ նախագահն էլ նախորդների նման պաշտոնը ստանձնեց ժողովրդին երթում տալով, աջ ձեռքը վեհամոր Ավետարանին և Սահմանադրությանը դրած։ Ստանձնելով Հանրապետության նախագահի պաշտոնը երթվում եմ հավատարիմ լինել Հայաստանի Հանրապետության Սահմանադրությանը և իմ լիազորություններն իրականացնելիս լինել անաչառ,
առաջնորդվել միայն համապետական ու համազգային շահերով և իմ ողջ ուժը ներդնել ազգային միասնության ամրապնդման գործում։ Աստված ինձ օգնական։ Երթումից հետո Արմեն Սարգսյանը ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությունը ստացավ։ Այսօր երթմնակալության այս արարողությամբ դուք վերահաստատում եք ձեր ուխտը հայրենիքին և մեր ժողովրդին ամենայն պատրաստակամությամբ ու հանձնառությամբ ծառայելու, ջանք ու եռանդ բերելու մեր երկրի զարգացման, մեր ժողովրդի բարօրության, հայության համախմբման և լուսավոր ապագայի համար։ Վեհապար հայրապետը երրորդ նախագահի վաստակն էլ գնահատեց, նվիրյալ ծառայության համար երախտիքի խոսք հայտնեց։ Դուք կանգնած եք եղել մեր պետականության վերակերտման ակունքներում, ձեզ վիճակված էր դժվարին պայմաններում առաջնորդելու մեր երկիրը, տիրոջ պահպանությունը հայցելով, մաղթում ենք ձեզ քաջառողջություն, արևշատ կյանք և հաջողություններ ձեր հետագա գործնեության մեջ։ Երկրի, ժողովրդի ու պատմության առջև վիթխարի պատասխանատվության զգացումով է պաշտոնը ստանձնում Արմեն Սարգսյանը։ Խոստանում է լարել ամբողջ ուժերն ու եռանդը վստահությունն ու ակնկալիքներն արդարացնելու համար։ Ինձ ուժ է տալիս հավատը։ Հայաստանի 4-րդ նախագահը խոսեց ներքին ու արտաքին քաղաքականությունից, ԵԱՏՄ անդամակցությունից, Եվրամիության հետ գործակցությունից, հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացից և Արցախյան հիմնախնդրից։ Այսօր որևէ մեկը թող չկասկածի, որ Հայաստանը և ողջ հայ ժողովուրդը կանգնած է Արցախի թիկունքին և պայքարելու է նրա արդար իրավամքների համար։ Արմեն Սարգսյանը գնահատեց նախորդների աշխատանքը, արժանին մատուցեց նախագահ Սերժ Սարգսյանին քաղաքական հերատեսության, պետական գործչի ու կազմակերպչի հմտության համար։ Նա ջրբաժաններ ստեղծելու փոխարեն համախմբման ու միասին աշխատելու կոչ արեց, վստահեցրեց, համազգային նպատակների իրականացմանը հնարավոր է հասնել Հայաստան-Արցախ-Սփյուռք-Եռամիասնությամբ։ Միացյալ օրակարգ, ընդհանուր պատասխանատվություն և միասնական ջանք։ Վստահ եմ, մենք օրը առաջ հասնելու ենք այս բանաձևի ընկալմանը և կենսագործմանը։ Փոքր երկիր, համաշխարհային ազգ, սա է մեր էությունը։ Արմեն Սարգսյանը համոզված է, հնարավոր է Հայաստանը դարձնել գրավիչ գործընկեր կամուրջ արևելքի և արևմուտքի միջև։ 21-րդ դարը մտքի դար է, գիտության թռիչքի դար, դրան համեմատ մենք պետք է կերտենք նոր Հայաստան, երիտասարդ Հայաստան, դինամիկ, ճկուն և ստեղծագործ Հայաստան, երկիր, որը կմարմնավորի մեր ժողովրդի իմաստությունն ու տաղանդը, կհամապատասխանի բոլորիս իղձերին և կդառնա բոլորիս հպարտության և ոգևորության աղբյուրը, հայրենիք աշխարհի բոլոր հայերի համար։ Արմեն Սարգսյանի ելույթով ազգային ժողովի հատուկ նիստը ավարտվեց, իսկ Հայաստանը անցավ լիարժեք խորհրդարանական կառավարման։ Ազնիվ Կարապետյան, Կարեն Թադևոսյան, այսօր։ Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանը այսօր հանդիպել է վարչապետ Կարեն Կարապետյանին և ընդունել կառավարության հրաժարականը։ Ղեկավարվելով Սահմանադրության 212 հոդվածով, վարչապետ Կարապետյանը Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանին է ներկայացրել կառավարության հրաժարականի դիմումը։ Հանրապետության նախագահն ընդունել է կառավարության հրաժարականը, կառավարության անդամները կշարունակեն իրենց պարտականությունների կատարումը մինչև նոր կառավարության ձևավորումը։ Առանձնազրույցից հետո նախագահ Արմեն Սարգսյանը և վարչապետի պաշտոնակատար Կարեն Կարապետյանը հանդիպում են ունեցել ԶԼՄ ներկայացուցիչների հետ, ամփոփել հանդիպման արդյունքները և պատասխանել լրագրողներին հետաքրքրող հարցերին։ Կառավարության բոլոր անդամները մինչև նոր կաբինետի ձևավորումը կշարունակեն կատարել իրենց պարտականությունները որպես ժամանակավոր պաշտոնակատարներ։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը ընդունել է Կարեն Կարապետյանին և ընդունել կառավարության հրաժարականը։ Նախագահը իր պաշտոնում առաջին հրամանագիրը ստորագրել է։ Վստահ եմ, որ Կարեն Կարապետյանը ոչ միայն շարունակելու է որպես կարճ ժամանակում որպես ժամանակավոր կառավարության ղեկավար, այլ հետագայում իր ներդրումն է բերելու և կառավարությունում և Հայաստանի Հանրապետությունում այս կամ այն դեր, որտեղ տաղանդավոր մարդիկ, տաղանդավոր
գործիչներ, ինչպիսին Կարեն Կարապետյան է, ցավոք սրտի շատ-շատ չեն։ Կարեն Կարապետյանն էլ իր հերթին վստահ է Արմեն Սարգսյանի գալով նոր շունչ կմտնի կառավարման համակարգ։ Պարոն Արմեն Սարգսյանի հետ ունենք շատ ջերմ և լավ հարաբերություն։ Մենք երկար ժամանակ է, որ ճանաչում ենք միմյանց, մենք բարեկամներ ենք և համախոհներ։ Մինչև ապրիլի 17-ը ազգային ժողովում կառաջադրվեն վարչապետի թեկնածուներ, իսկ ապրիլի 17-ին տեղի կունենա վարչապետի ընտրությունը, ինչից հետո հնգորյա ժամկետում Հանրապետության նախագահին կներկայացվեն կառավարության անդամների թեկնածուները, իսկ 15-օրյա ժամկետում պետք է կառավարության անդամների 2/3-ը նշանակված լինի։ Աննա Գրիգորյան, Գառնիկ Նահապետյան, այսօր։ Ազգային համաձայնություն կուսակցության նախագահ Արամ Հարությունյանը ազատության հրապարակում հացադուլ է սկսել, որի նպատակը Սերժ Սարգսյանի վարչապետի պաշտոնում իշխանության գալը կանխարգելելն է։ Արամ Հարությունյանի կարծիքով ժողովուրդը դուրս կգա փողոց միայն ընդդիմադիր ուժերի միավորման դեպքում։ Մենք պիտի ամեն ինչ անենք, որ դա ի վերջո որևէ մեկի խնդիրը չի, սա մեր ժողովրդի, մեր պետության խնդիրն է, մեր երեխաների խնդիրն է։ Մենք պիտի ամեն ինչ անենք, եթե ես երբոր ասենք, ուր գնում են, մարդիկ մոտենում են, ճանաչում են, ասենք, բոլորը դժգոհ են, ուղղակի պետք է, այնուր ասում համախմբվեն։ 3 ժամը 16:30-ի սահմաններում հակառակորդը կրակ է բացել Տավուշի Բաղանիս համայնքի ջրովքեր հանդամասի ուղղությամբ, գնդակոծության հետևանքով սատկել է 1 կով եւս 2-ը ենթարկվել են հարկադիր մորթի, ասել է Բաղանիս համայնքի ղեկավար Նարեկ Սահակյանը։ Նա նշել է նաեւ, թե այս պահին հանգիստ վիճակ է, կրակն էլ տևել է 5-ից 7 րոպե։ Ինչպես ամեն անգամ հակառակորդը իր մասին հիշեցնում ու հրադադարը խախտում է Հայաստանի համար կարևոր օրերին ու իրադարձություններին ընդառաջ։ Նախորդին հակառակորդը կրակել է Սամանամերձ Բաղանիս համայնքի արոտավայրերի ուղղությամբ։ Արոտավայր կա կոչմա ջրովքեր։ Այդ հատվածում դրակոցից ծածկել է Սուրիկ Ալեքսանյանին պատկանող 1 գլուխ կով։ Բաղանիսում տուժել են նաև մյուս գյուղացիների անասունները, 2 կովի հարկադիր մորթի են ենթարկել վիրավորվելուց անմիջապես հետո։ Մոտ 15 րոպե տևած կրակահերթի ընթացքում վիրավորվել է ևս 2 անասուն, որոնց չեն մորթել։ Կրակոցից նաև վնասվել է Ալբերտ Միքայելյանի կովը և Անշևան Ավակյանի մոզին։ Գույքային դիտավորյալ վնաս են տալիս, ոնց բնակիչին եկամուտի միջոցից կտրելու տես դիտավորությունը։ Վարչական ղեկավարն ու տուժած գյուղացիները հաշվել են վնասներն ու ներկայացրել մարզպետին կառավարությանը։ Այսպիսի դեպքերում գործադիրը աջակցություն է ցուցաբերում հակառակորդի գնդակից վնաս կրած բնակիչներին։ Նա էս էլ ըստ կարգի, մենք տեղակ ենք պահել վնասի չափը ըստ շուկայական գնի, որոշել ենք տեղակ ենք պահել, արդեն սպասենք հետագա իրենց որոշմանը։ Բաղանիսի վարչական ղեկավարը հայտնեց, որ կրակահերթից հետո հակառակորդը լռել է, հիմա հարաբերական անդոր է։ Հայ հողի գենի ու թափված արյան արժևորում խաչքարի տեսքով Գյումրու թիվ 23 դպրոցի բակում խաչքար է տեղադրվել նվիրված 170-րդ դիրքի հերոսներ Մերուժան Ստեփանյանի, Վիկտոր Յուզիխովիչի, Աղասի Ասատրյանի և Ռաֆիկ Հակոբյանի հիշատակին։ Ժպտացող աչքեր ու դեպի հավերժություն հառած հայացք։ Մերուժան Ստեփանյանի անկյունն ամեն օր նոր նկարներով է համալրվում։ Այս մեկն ամենասիրելին է դարձել։ Մայրն ասում է, այսպիսին է իրական հերոսը՝ թափանցիկ, պարզ շրջանակի մեջ, բայց մեծ ասելիքով, գործով ու փորձով։ Այս նկարն նայելով, իր ժպիտին նայելով, գիտեմ, որ ինքը հիմի պոստերում է։ Ու ինքը անկախ ինձանից ինձ թվում է, թե ես հենց նոր հեռախոսազանգը վերցրեցի, խոսեցի ու կախեցի։ Այդքան կենտանություն եմ զգում այս նկարի։ 170-րդ դիրքի քաջերն են Մերուժան Ստեփանյան, Վիկտոր Յուզիխովիչ, Աղասի Ասատրյան, Ռաֆիկ Հակոբյան։ Ալբոմը Ռաֆիկ Հակոբյանի մայրն է նվիրել տղայի դիրքի հերոսների մայրերին ապրիլի 7-ի առիթով։ Նկարները լավագույն նվերներն են, ամենաթանկն ու ամենագնահատելին։ Կորստի մեջ ընտանիքներն իրար կտան, ցավը միավորեց, հարազատ են դարձել։ Մի ընտանիքի նման ամեն տեղ, որտեղ մեր երեխեքին նվիրված ինչ-որ մի միջածառում է, կապ չունի կամ մեր տանը ինչ-որ առիթ է կամ պետք են պատվավոր հյուրերը իմ հերոսի տղայի հետի, Մերուժանի, Վիկտոր Յուզիխովիչի, Աղասի Ասատրյանի ծնողներն են։ Հայ
170-րդ դիրքի հերոսներին նվիրված խաչքար բացվեց թիվ 23 դպրոցի բակում։ Խաչքարի մի հատվածը բարձր է մյուսից, Արարատն է խորհրդանշում։ Հայ հողի, գենի ու թափված արյան արժևորումն է։ Կենտրոնում խաչն է մեր հավատի, մեր հույսի խորհրդանիշը։ 170 դիրքին նվիրված խաչքարը մենք որոշեցինք կանգնեցնել, որպեսզի դարեր շարունակ, քանի դեռ կանգուն է քարը, դա և համոզված եմ, որ դարեր շարունակ կանգնի։ Մարդիկ անցնեն և հիշեն, թե ինչպիսի հերոս տղաներ, հզոր տղաներ են եղել։ 170 դիրքի տղաները բացառիկ գործողություն են կատարել իրենց քաջությամբ։ Իմ մինուճար տղան այլ է, որ այսօր թիգուն կա քեզ, բայց այսօր կողքի չի։ Ասենք ցավ, այդ ցավն է, ասենք, բայց որպես ինքը զովաշ, ինքը մեր կողքինն է, ինքը վերևից մեր հետ է։ Ինք արեց այդ քա, իրենք արեցին այդ քալերը հանուն մեզ, հանուն մեր խաղաղության, հանուն բոլորի, իրանց կյանքը տալով բոլորիս համար։ Որ տասեն, էլ է, որ երեխեքը տեսնին, գիտենան, հետաքրքրվին, որ խոսքի ես երեխե, մարդիկ ով են եղել, ինչ են ապրել, ինչու համար են զոհվել։ Գալիք սերնդի համար նաև սա մի օրագիր է, որը ամեն անգամ անցնելիս պետք է խոնարհվեմ, պետք է հիշեմ, որ զոհվել են տղաներ հանուն իրենց ազատության համար։ Թեժ մարտերում իրենց կյանքը զոհած տղաները պատմության գիրկն անցան, բայց ոչ թե այդ էջը շրջել, այլ ամեն օր նորից բացել է հարկավոր՝ պատմել, լսել, հիշել, մեծարել։ Նրանք գնացին, որ մենք ապրենք, որ առավոտները բարի ու խաղաղ լինեն, կյանք հանուն կյանքի։ Առաջին գնդի նախագահ Վաչագան Չիբուխչյանի անունից Մերուժան Ստեփանյանը, Վիկտոր Յուզիխովիչը, Աղասի Ասատյանն ու Ռաֆիկ Հակոբյանը հետ մահու մեդալներով պարգևատրվեցին։ Նազելի Էլբակյան, Արթուր Մարգարյան, այսօր։ Շարունակում ենք թողարկումը։ Հայ-ռուսական հարաբերություններ, սպասելիքներ եւ իրականություն ԵԱՏՄ կոնտեքստում։ Գյումրիում մեկնարկել է կոնտեքստ մեդիա մարաթոնը։ Երկու երկրի սկսնակ լրագրողներն ու երիտասարդները հարցու պատասխանի, ինչպես նաեւ ելույթներով հանդես գալու ու նախագծերով ներկայանալու հնարավորություն ունեն։ Թեման հայ-ռուսական հարաբերությունների նոր փուլի ու հեռանկարների շրջանակում է։ Ռուսաստանից լրագրողների ու փորձագետների մեծ թիմ է ժամանել քարորյա միջոցառման հաջորդ 3 օրը ծրագիրն անցել կանցվելու Երևանում։ Մասնակիցներին նաև անակնկալ է սպասվում։ Facebook-ում կամ Instagram-ում մարաթոնից լուսանկար տեղադրող եւ ամենաշատ լայքեր հավաքող մասնակիցը սմարթֆոն կստանա։ 3 սմարթֆոն նախատեսված է Երևանի, 1-ը Գյումրու երիտասարդների համար։ Часто экспертам нашего центра, лично мне приходилось выезжать в Армению, в том числе в Грузию, Киргизию, Казахстан, Белоруссию. И действительно, возникала масса вопросов тогда, не только в экспертном поле, а общаясь с обычными людьми, журналистами, о позиции той или иной страны. То есть мы старались понять, в чем причина каких-то несостыковок, в чем причина тех или иных конфликтов или непониманий и так далее. И на самом деле, в том числе, мы приняли решение вот тогда провести вот, как бы первой ласточкой, подать заявку на получение как бы, да, соответствующего президентского гранта Российской Федерации на проведение вот первого пробного семинара для студентов и молодых журналистов Армении. Он посвящен тому, что мы хотели здесь как раз собрать экспертов с российской и армянской стороны, вот, которые могли бы позволить нам обсудить откровенно, честно, да, вопросы российско-армянских отношений. Форум, особенно для молодых студентов, значит, даст возможность послушать ведущих экспертов, политологов, журналистов, как развиваться. А в последующем те, которые, значит, определят для своей судьбе, значит, развитие в профессии, значит, Российский центр науки и культуры Ереване и Гюмри готов оказывать максимальное содействие, чтобы вы смогли, значит, достойно продолжить свое образование или свой профессиональный рост. Медиамарафон, на мой взгляд, на наш взгляд, очень важный, потому что, к сожалению, в нашей реальной действительности, в которой мы вместе с вами живем, информационное поле, оно стало не только многогранным, не стало не только
сильно разношерстным, но оно в какой-то степени стало сильно агрессивным. И реально мы все с вами становимся свидетелями и довольно-таки серьезных противостояний, если не сказать информационных войн. Хотим встретиться с нашими коллегами, с молодыми коллегами, поделиться опытом, узнать их интересы. И все это вместе мы хотим делать в интересах развития армянско-российских отношений. Я думаю, что это такой своеобразный символ того, что Россия меняет политику в отношении Армении. Мы заинтересованы дружить, развивать экономические отношения, туризм. Армения стала популярным местом для наших туристов. Ну и я очень надеюсь, что это будет популярное место для российских политологов. Айсписи Шапунера, я айсдепкум брусакан хайтни ледагурнери, поцагетнери, это на Равутинстану, хай ей тасад ледагурнери, маснагетнери, какагетнери, цаунтанер. Несомненно, это шатко окни. Вольве хатсум шаткел, иденц усума, ашхатанк, патастутин, апага, иденц маснагетутин. Форумին հնչած ամենաակտուալ հարցի համար ցայք հեռուստաընկերության իրականում հեղինակային հաղորդաշարի վարող Նազելի Բաղդասարյանը Ռուսաստանում մեկ ամսյա վերապատրաստում անցնելու հնարավորություն է ստացել։ Գյուղատնտեսական տարին մեկնարկել է, իսկ բայանդուրցիները վախենում են դաշտ մտնել, պատճառը դաշտի միջով անցկացված հաղորդալարերն են, էլեկտրասյուները թեքվել են, դրանց մոտակայքում աշխատանք կատարելն էլ վտանգավոր է դարձել։ Բայանդուրի դաշտերը վարելուցան էլ չի լինում, պատճառը վեր խոյացած էլեկտրասյուներն ու արդեն հողին հասնող էլեկտրալարերն են։ Կա այսօրվա դրությամբ տդանք, կդրվելու համայնքը ամբողջությամբ իրան ունեցվածքից ապրուստի միջոցից զրկվելու։ Բայանդուր համայնքի ղեկավարի տեղակալը հիշում է 90-ականներին երազգավորցիների հետ սեփական նախաձեռնությամբ են գյուղում էլեկտրաէներգիա անցկացրել։ Անվտանգության նորմերը չեն պահպանվել, քանի որ այդ տարիներին դակ չերին էր հետաքրքրում, խնդիր էր դրված գյուղն ապահովել լույսով։ Այն ժամանակ ձմեռը ձեռքով փորած եղի, չի եղի այդ հնարավորություններն, որ ասենք ավելի խորը փորվեր, այդ փոսերը, որպեսզի հենասյուները նորմալ կանգնեն։ Դա անցել է երկար տարիներ, արդեն ինքս Ստենկյան, այս անձրևների ծնաններից բաց ինքս Ստենկյան թեքվել են, դե ինչ բնական է տեխնիկայով քաշած, ձեռքով քաշած, տարբեր բաներ են։ Հիմա վտանգը տարեց տարի մեծանում է, բացի այն, որ գյուղ տեխնիկան դժվարությամբ է դաշտերում աշխատում, ամռանն էլ հրդեհների առաջացման հավանականությունն է մեծանում։ Հասկը հասած ժամանակ, եթե հենասյուներից որևից է մեկը ընկավ, ամբողջ է Բայանդուր համայնքի ունեցած էս բերքը, որը ապրուստի միջոց է բոլոր համայնքի համար, կվերանա, ով պետի դրա համար պատասխան տա։ Միայն դաշտերը չէ, թեգուս գյուղի մեջը, սա կրուգոն վտանգի, ոչ բացարձակ, ոչ մի բան, էս էլեկտրական հոսանքի գծով, ոչ մի աշխատանք չի տարվում, ոչ մի աշխատանք։ Դաշտի կոմբայններն աշխատելու ժամանակ շատ հնարավորություն կար, կմնին, պաշարը կմնի, վարին, մաշտիկ մերնին, ինչս ես հնարավոր։ Դե որպես բնագիր, ինչ-որ ես եմ տեստում, այդ ձևի դուք եք տեստում, որ թեքվել են։ Դե վտանգներ ուշտվել, սելու իշկա, վտանգը շտոր է, ինձ մարդը վրա կոնդնոր է, ինձ մարդը վրա չի վերնի, մահանագը չի։ Էներգիայի տատանումներն էլ գյուղում նորություն չեն, ինչը հաճախ կենցաղային տեխնիկաների շարքից դուրս գալու պատճառ է դառնում։ Մեր հետև կամի, շո լուշկա, մեր հետև անձրև եմ, 10 հատիկ կատմ է, զամբեկանն է տալեմ սյուները, չարշեքը, հագնեմ դաշտերը ման են գալեմ, չկա լուշկա։ Կենցաղային սարքավորումների խապանվելը շուտ, շարքից դուրս գալը, ինչ է դեկ կաված, անընդատ այդ թրթռոցներից, չէ՞։ Տարիներ առաջ էլեկտրասյուները ճանապարհին տեղադրելու ծրագիրներ կացվեց, բայց տեղաշարժ այդպես էլ չեղավ, պատճառը ֆինանսական միջոցների բացակայություններ։ Առաջարկություն եղավ, որ հոսանքի այդ սյուները, հենասյուները տեղափոխեն փողոցի կողքով զուգահեռ, այս մի քանի գյուղին ապահովեն, շատ խելացի առաջարկ էր, որը առաջարկել մնաց, չկատարեցին, դաշտերից դուրս գա, հաղորդալարերը, հենասյուները նախ անվտանգ կլինի գյուղատնտեսական աշխատանքների համար, երկրորդն էլ ավայրեքի ժամանակ
Շադարակ ճանապարհի կողքին տեխնիկան կմոդենա, կկարգավորի այդ հարցը։ Հայաստանի էլեկտրական ցանցեր փակբաժնետիրական ընկերությունից տեղեկացրին, որ խնդիրը նրանց ուշադրության կենտրոնում է, կազմվել է նախագիծ, որը կիրականացվի ներդրումային ծրագրերի միջոցով։ Հեղինե Մանուկյան, Խան Հովանեսյան, այսօր։ Օրվա լրահոսից առանձնացրել էինք այսքանը, նորություններին կարող եք ծանոթանալ այցելելով www.caik.am ինտերնետային կայք։ Ցտեսություն։